Еврохортарани швед подгамавор артакин харабертунери хазнажови антам Ларс Адактусони глхаворат патвиракутян пастахавак аракелутун нарцаху мекнаркет ханрапетутян нахага бакоса акиани хет хандип мамп. Айсинч преснаев артакин гордзери мюзгиратештунери омбудсмени хортарани нахагаи ев арцах еврохортаран барекамакан хамби антамнери хет хандипумнерум хюрере маткерем поханакел арцаха адербежанакан хакамартутян лутман угинери неркаакакан харцери шурч. Մենք մեր տարբեր հանդիպումների ընթացքում քննարկել ենք նոր սահմանադրությունը, մարդու իրավունքները եւ իհարկե կոնֆլիկտի ամբողջ ենթատեքստը։ Եվ պետք է ասեմ, որ շատ տպավորված եմ Արցախի ժողովրդով, սա մի ժողովուրդ է, որը ձգտում է ապրել լավ կյանք եւ կառուցել ժողովրդավարություն։ Իմ մեծագույն ցանկությունը այն է, որ մի օր Արցախի ժողովրդը եւ ադրբեջանցի կարողանան խաղաղությամբ ապրել, կարողանան ազատ ապրել եւ կոնֆլիկտը լուծում գտնի։ Լարս Ադակտուսոնը տարածաշրջանում խաղաղությունը կարևորում է ոչ միայն այստեղ ապրողներից, այլև Եվրոպայի համար։ Պատվիրակության անդամ Չարլզ Վայմերսն իր հերթին անդրադարձել է Արցախի սահմանադրական փոփոխություններին եւ դատական համակարգին։ Մենք տարբեր կարծիքներ լսեցինք սահմանադրական փոփոխությունների մասին։ Իհարկե, սա շատ բնական է ժողովրդավարության համար, որ լինեն տարբեր կարծիքներ։ Ես կարող եմ ասել, որ շատ կարևորում եմ այն փաստը, որ փոփոխվել է այդ դատավորների նշանակելու կարգը եւ կարծում եմ, որ սա զարգացում է ճիշտ ուղությամբ։ Մեր հանդիպումների ժամանակ մեզ ասացին, որ ընդհանրապես դուք ուղված եք դեպի Եվրոպան, թե իշխանությունները իրենց ընդունած որոշումներով եւ իրենց ընտրած քաղաքականությամբ իրենք ուղված են դեպի Եվրոպան, եւ ինչպես գիտեք, օրենքի գերակայությունը ընդհանրապես եվրոպական հասարակության կամ եվրոպական քաղաքական համակարգերի ամենագլխավոր բաղադրիչներից է։ Եվրոպացի քաղաքական գործիչների հերթական այցելությունը կազմակերպած Հոյդա Հայդատի Եվրոպայի հանձնախմբի ղեկավար Գասպար Կարապետյանը նշեց, որ դրանց առաջին նպատակը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումն է։ Եվ նաև այս շրջանին ասեմ, որ մեր շատ հիմնական աշխատանքն է շփման կոդի վրա, շփման կիզի վրա դեղատրվելը ՀՀԳ Մինսկի խումբի նախաձեռնությամբ եւ Եվրոպական միության ճնշումով անվտանգային համագարկին, որ պիտի ստուգե, որու կողմը կխախտվի զինատատարը։ Եվ պետք է ասել, որ լուրջ ստիգմ եվրոերիսփոխաններով արդեն ադուղությամբ հարցատրումներ արած են եւ պիտի ընեն։ Լաս Ադակտուսոնն ասել է, որ հավաքած տեղեկություններն օգտակար կլինեն Արցախի մասին ճշգրիտ պատկերացում ձևավորելու համար, նաեւ խոստացել ամեն ինչ անել, որպեսզի Արցախի խնդիրը միջազգային օրակարգում ավելի մեծ ներգրավվածություն ունենա։